Iar când a hevara ceasă vor bolor elutnere lăsele, aravel evăs hertagrum nere tesnu mencur, ca hakan mețamas nuțiuniți, mec hochie hertagrvel, Costruharu Țiuniană, s-a nășana cum evor, ca hakan mețamas nuțiune, caravațele inersum când margel, noris e noris veluțel, Եվ միջոցառումների ժամանակ իր հարցերը տվել է, եւ այսպես գնում ենք առաջ։ Առավել եւս նաեւ ուզում եմ նշել, որ հարց տվողները երբ հարց էին տալիս, հիմնականում կար այսպես ոչ մեծամասնություն, համենայն դեպս հետեւյալի վերաբերյալ։ Զեկուցողը կարողանում էր ժամանակին պատասխանել, Բնականաբար, որովհետև մեզանից ոչ բոլորն են ֆինանսիստներ, փորձում էին դրսում ինչ-որ մի բան գրել և դրանով պայքարել բյուջեի համար։ Սա ոչ թե վարկաբեկում է ազգային ժողովին, այլ ուզում եմ ասել, որ մենք պիտի քաղաքական լուծում տանք։ Այդ իմաստով պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումը, կարծում եմ, լավ առիթ է նախորդ տարվա ընթացքում իրականացված տնտեսական քաղաքականության հիմնական արդյունքների ամփոփման, առկա անելիքների գնահատման և այդ ուղղությամբ համապատասխան քայլերի ու մոտեցումների ուրվագծման համար։ Իմ խորին համոզմամբ այս հաշվետվության քննարկումները ինչպես մշտական հանձնաժողովում, այնպես էլ լիակումար նիստում ընթացան հենց այդ դրամաբանությամբ։ Ես չեմ ցանկանում անդրադառնալ հաշվետվության մեջ ներկայացված թվերին ու փաստերին, քանի որ և կառավարության ներկայացուցիչը, և պատգամավորներն արդեն մանրամասը ներկայացրել են դրանք։ Չեմ ցանկանում անդրադառնալ 2015 թվականին արձանագրված այն ձեռքբերումներին ու հաջողություններին, որոնք նպաստեցին պետության բնականոն կյանքի և հասարակության կենսագործունեության ապահովմանը։ Կարծում եմ, այս պահին շատ ավելի կարևոր է գնահատել այն առաջնահերթ խնդիրները, որոնց լուծման առաջիկայում պետք է ուղված լինի կառավարության գործունեությունը։ Իհարկե, 2015 թվականին միջազգային անբարենպաստ տնտեսական միջավայրի պայմաններում Հայաստանի հիմնական արևտրատնտեսական գործընկեր երկրներում և հատկապես Ռուսաստանում իհատ եկան մի շարք գործոններ, որոնց բացասական ազդեցությունը խիստ զգալի էր մեր երկրի տնտեսության վրա։ Նման պայմաններում հասկանալի է, որ կառավարությունի շատ ավելի մեծ ջանքեր են պահանջում պետական բյուջեի կատարման համար, և ի պատիվ մեր կառավարությանը պետք է նշել, որ 2015 թվականի բյուջեով նախատեսված բոլոր ծախսային ծրագրերը իրականացվել են, որոնցում գերակշիռ մաս են կազմել սոցիալական ոլորտի և պաշտպանության բնագավառների ֆինանսավորման ծրագրերը։ Անշուշտ դա վկայում է այն մասին, որ երկրի անվտանգության ապահովումը և բնակչության սոցիալական խնդիրների լուծումը շարունակում են մնալ որպես հանրապետության իշխանությունների գործունեության հիմնական գերակայություններ։ Ավելին, մի շարք ոլորտներում ստեղծվել են որոշակի նախադրյալներ առաջընթացի ապահովման և որոշ բացասական միտումների շտկման համար։ Հատկապես կցանկանայի կարևորել այն փաստը, որ արտաքին տնտեսական անբարենպաստ միջավայրի պայմաններում կառավարության ձեռնարկած քայլերի շնորհիվ հնարավոր դարձավ խուսափել և ոչ ցանկալի զարգացումներից և տարին եզրափակել 3%-անոց տնտեսական աճով։ Իհարկե, արձանագրված ձեռբերումները բավարար չեն երկրում կուտակված խնդիրների լուծման համար, և իշխանությունները դա քաշ գիտակցում են։ Մենք չպետք է սահմանափակվենք ձեռք վերածով, այլ պետք է շարունակենք մեր հետևողական քայլերը երկրի առջև ծառացած քաղաքական ու տնտեսական մարտահրավերներին դիմակայելու,
dar ca hântirneri arjanapativ e varțunavet luțelu hamar. Hatkapes, țancanai, kentrunanal ai hântirneri vrea, vorunț luțum naracica tarinerin, caroghe aranscain, nșanacuțiun, unenal merierkri, tântesacan, zargasman, tesanciunit. Վերջին ամիսների աշխարհակաղակական զարգացումները երկրի անվտանգության ապահովման և երաշխավորված խաղաղության հաստատման տեսանկյունից նոր մարտահրավերներ են ստեղծել։ Իմ խորին համոզմամբ դրանց հնարավոր է դիմակայել միայն ուժերի համախմբման և մեր ունեցած ռեսուրսների առավել արդյունավետ ու ռացիոնալ օգտագործման դեպքում։ Դա նախ և առաջ վերաբերում է բյուջետային միջոցներին։ Այս առումով ողջունում եմ կառավարության կողմից հրճակված քաղաքականությունը, պետական կառավարման համակարգը ավելի կոմպակտ ու քիչ ծախսատար դարձնելու ուղղությամբ։ Անշուշտ դա պետք է ենթադրի ոչ թե ծախսերի մեխանիկական կրճատում, այլ նվազագույն ծախսերի իրականացման միջոցով կառավարման համակարգի առջև ծառացած խնդիրների ամբողջական լուծում։ Մենք պետք է բյուջետային ծախսերի արդյունավետությունը գնահատենք արդյունքի տեսանկյունից։ Առաջիկա տարիներին լուծման ենթակա խնդիրների համատեքստում հատկապես կցանկանայի կարևորել գործարան միջավայրի բարելավումը։ Չնայած վերջին տարիներին իշխանությունների կողմից այդ ուղղությամբ ձեռնարկված հետևողական քայլերին, այնուհանդերձ ներկայիս միջավայրը դեռևս չի կարող գոհացուցիչ համարվել։ Համոզված եմ, որ կառավարությունը շարունակելու է իր հրճակած քաղաքականությունը ձեռնարկատիրական գործունեության պայմանների բարելավման առումով, որի ուղղությամբ կատարվելիք կարևոր քայլերից մեկը համարում եմ հարկային նոր օրենսգրքի ընդունումը։ Այն անշուշտ պետք է ապահովի կայուն կանխատեսելի և գործարարությամբ զբաղվելու համար բարենպաստ հարկային միջավայր, միաժամանակ չվտանգելով պետական եկամուտների հավաքագրման գործընթացը։ Ավելի քան համոզված եմ, որ կառավարության մեր գործընկերների հետ համատեղ կհասնեինք արդյունավետ ու համապարփակ լուծումների, ստեղծելով երկրի զարգացման համար անհրաժեշտ նախադրյալներ։ Հարկային օրենսգիրքը պետք է դառնա տնտեսության երկարաժամկետ զարգացման երաշխիք, ուղված լինելով մրցունակ տնտեսության ձևավորմանը։ Միաժամանակ կառավարությունը գործուն միջոցներ պետք է կիրառի ձեռնարկատիրական գործունեության զբաղվողներին պետական աջակցության տարբեր ձևերի տրամադրման, փոքր և միջին ձեռնարկությունների վարկավորման համար անհրաժեշտ ֆինանսական ռեսուրսների ներգրավման, սոցիալական ուղղվածություն ունեցող ծրագրերի իրականացման նպատակով։ Գործարարների տնտեսական ազատության մակարդակի բարձրացումը պետք է դառնա կառավարության հիմնական գերակայություններից մեկը։ Հաջորդ կարևոր խնդիրը, որին կցանկանայի անդրադառնալ, հաշվետու տարվա վերջի դրությամբ հանրապետության գրեթե 4.3 միլիարդ ԱՄՆ դոլար հնայի 41.4 կազմող արտաքին պետական պարտն է։ Վերջինի սպասարկումը զգալի միջոցներ է կլանում և սահմանափակում ներքին շուկայի զարգացման հնարավորությունները։ Կարծում եմ, արտաքին պարկի ներկայիս ցուցանիշը թեև գտնվում է ընդունելի սահմաններում, այնուամենայնիվ բավականին մեծ բեռ է երկրի համար։ Այս առումով ուզում եմ կարևորել արտաքին վարկային միջոցների ավելի արդյունավետ օգտագործման և դրանց նկատմամբ վերահսկողության խստացման հարցը։ Ամփոփելով ցանկանում եմ ընդգծել, որ 2015 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետությունը վկայում է այն մասին, որ մենք հիմնականում կարողացել ենք հաջողությամբ դիմագրավել մեր երկրի առջև ծառացած մարտահրավերներին և ապահովել բավարար երաշխիքներ առկա խնդիրների լուծման համար։ Հավաստիացնում եմ, որ իշխանություններն ունեն բավարար քաղաքական կամք երկրում կուտակված խնդիրների լուծման համար։ Ուստի կոչ եմ անում,
հաստատել Հայաստանի Հանրապետության 2015 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվությունը եւ աջակցել կառավարությանը ծրագրերի իրականացման գործում։ Շնորհակալություն եմ, պարոն Սահակյան, արգելի բարեկամներ, հաջող ելույթի համար պատգամավոր Խոսրով Հարությունյան, համեցեք պարոն Հարությունյան, նախապատրաստվում Նիկոլ Փաշինյանը։